Արեքնազան կամ կախարդական աշխարհ։ Շատ հին ժամանակ, երբ աշխարհս լիքն էր հրաշքներով, և երբ բարի ու չար ոգիներն անընդհատ պատերազմ էին մղում իրար դեմ, ահա այդ ժամանակ Մասիսի ստորոտում ապրում էր մի ծերունի իշխան, Արման անունով։ Արմանն ուներ 3 զավակ, մորից որբ մնացած։ Նրանցից 2 աղջիկ էին, մինը քանզ մյուսը գեղեցիկ, իսկ երրորդը ավելի եւս չքնախ եւ չնաշխարիկ, միայն բարի ոգիները նրա ինչ լինելը թաքցրել էին հողեղեններից։ Այդպես էին կամեցել բարի ոգիները իրանց համար հայտնի նպատակով, եւ մի ուրիշ ժամանակով, երբ որ ժամանակը լրանար, այնուհետեւ նա կամ աղջիկ և կամ տղա պիտի դառնար։ Բայց Արմանը նրան չէր որոշում աղջիկներից, և 3-ն էլ միաձև աղջկա հագուստով էր պահում։ «Թող սա էլ աղջիկ համարվի», ասաց նա, «մինչև բարի ոգիների կամքը կատարվի»։ Եվ անունն էլ դրավ Արեքնազան, միատեսակության համար, որովհետև մեծի անունը դրել էր Զանազան, իսկ երկրորդինը Զարմանազան։ Արեքնազանը մեծացավ աղջիկապես, և թեպետ հավատացած էր, որ ինքն աղջիկը և աղջիկներից էլ ամենից գեղեցիկը, բայց ատելով ատում էր աղջկան վայել բաները։ Նա չէր սիրում բուրդ գզել, թել մանել, կարու գործ անել, և դրա հակառակ, երբ մի լավ ձի կամ մի զենք էր տեսնում, խելքը գնում էր։ Մայր չուներ, որ նրան ստիպեր տնարարություն սովորեցներ, իսկ հայրը կարծես գիտությամբ ոչ միայն այդ մասին ոչինչ հոգս չէր անում, այլև նրան իր հետ որսի էր տանում և ձի հեծնել և զենք գործածել էր սովորեցնում։ Այսպես անցավ մի ժամանակ, մեկ օր Արմանը կանչեց իր զավակներին և ասաց. «Ես ծառայում էի մեր բարի թագավորին, և նա ինձ շատ էր սիրում. Ահա այս դաշտերն ու անտառները, այս սարերն ու ձորերը, որ հիմա մեր ձեռին են, բոլորը թագավորն է ընծայել ինձ իմ հավատարիմ ծառայությանս համար. Երբ որ ձեր մայրը վախճանվեց, սաստիկ տխրություն եկավ վրաս. Վեր առա ձեզ, քաշվեցի այս խաղաղ վայրը, և տխրությունս փարատելու համար գլուխս որսորդության տվի. Դուք հիմա մեծացել եք, իսկ ես ծերացել. Դուք այստեղ մեծանում եք ինչպես վայրի եղջերուները. Ինչ կլինի ձեր վերջը, եթե այստեղ մնաք, իհարկե շատ վատ. Ապագա թշվառությունից ձեզ ազատելու համար ես մտածել եմ, որ ձեզանից մեկին տղայի հագուստով ուղարկեմ թագավորի մոտ ծառայելու. Թագավորը սիրով կընդունի և իմ տեղը ժամանակով նրան կտա. Այդպիսով ձեզանից մեկը կարող է մյուսներիդ էլ տանել իր մոտ. Հիմա որդ կուզենաք գնալ»։ «Ես կերթամ, հայրիկ», ասաց մեծ աղջիկը։ «Ես էլ, հայրիկ, ես էլ», մեջ ընկավ միջնակը։ Արեքնազանը լուր էր։ «Իսկ դու, Նազանիկ, դու չես կամենա»՝ հարցրեց հայրը Արեքնազանին, կարծես ուզում էր, որ գնացողը նա լիներ անպատճառ։ «Ինչու չէ, հայրիկ, բայց երբ որ իմ մեծ քույրն ուզում է, ես ինչու արգելք լինեմ նրան»։ «Այստեղ արգելքի բան չկա, հոգիս, ինձ համար դուք 3-ը էլ մեկ եք, միայն դեռ չգիտեմ, թե ձեզանից որն ավելի հարմար կլինի»։ «Ես ամենից հարմարն եմ, հայրիկ», ասաց մեծը, «որովհետև ես ամենից մեծն եմ»։ «Շատ լավ, բայց ես առանց պայմանի ոչ մեկիդ չեմ ուղարկելու»։ «Եթե դու կամենում ես, կերթաս, ուրեմն կփոխես հագուստդ, կընտրես զենք ու զրահ, և առավոտը շուտ վաղ քո ձին կհեծնես կերթաս որսորդության. Եթե դատարկ չվերադառնաս, քեզ կուղարկեմ թագավորի մոտ»։ Մյուս առավոտյան մեծ աղջիկը, ինչպես պատվիրել էր հայրը, ճանապարհ ընկավ դեպի դաշտ մի բան որսալու համար։
Երբ որ մտավ մի խոր ձորակի մեջ եւ ուզում էր անցնել մյուս կողմը, նրա առաջը կտրեց մի դիմակավորված ձիավոր, ոտից մինչև գլուխ զինավորված։ Աղջիկը նրան, որ տեսավ, այնպես վախեցավ, որ քիչ մնաց լեզուն կապվի։ Սաստիկ երկյուղից մնաց կաշկանդված, փախչել անգամ չկարողացավ։ Ձիավորը մոտեցավ նրան և ասաց. «Այ տղա, սիրուն տղա, ուր ես գնում այդպես մենակ, ինչու փափուկ անկողնիցդ դուրս ես եկել անժամանակ»։ Աղջիկը պատասխանեց կմկմալով. «Ես գնում եմ, ոչ, չեմ գնում, հա, պիտի գնամ, ինչ երեսով ետ դառնամ»։ Ձիավորն ասաց սպառնալով. «Դու գնում ես, ուր ես գնում, ուր ես փախչում դու ձեր գեղից, ետ դառիս կույն, թե չես ուզում, որ գլուխը թրչի տեղից»։ Այս ասելով ձիավորը հանեց թուրը և բարձրացրեց, որ զարկի աղջկան, բայց նա բղավեց. «Վայ, մի զարկիր, ես աղջիկ եմ, ահա, ետ եմ դառնում»։ «Որ աղջիկ ես, ուրեմն գնա ձեր տուն, ձեր հավերին կուտ տուր. տղամարդի հագուստ ունենալը բավական չէ, պետք է տղամարդի սիրտ էլ ունենալ»։ «Լավ, էլի լավ էր, որ ինձ պատահեցիր և ոչ մի ուրիշին»՝ ասաց ձիավորը և անհայտացավ։ Աղջիկը դողդողալով վերադարձավ տուն։ «Է, ուր է բերածդ որսը»՝ հարցրեց հայրը։ «Ինչու այդպես շուտ վերադարձար»։ «Ճանապարհին ջերմս բռնեց հայրիկ, գլուխս ցավում է»՝ պատասխանեց աղջիկը։ Մյուս օրը միջնակին ուղարկեց, նա էլ մեծին պատահած փորձանքին հանդիպեց, նրա պես վախեցած տուն վերադարձավ։ Երրորդ օրը արեքնազանին ուղարկեց, նա ևս հանդիպեց միևնույն ձիավորին և ասաց. «Այ տղա, սիրուն տղա, ուր ես գնում այդպես մենակ, ինչու փափուկ անկողնիցդ դուրս ես եկել անժամանակ»։ Արեքնազանը պատասխանեց բարկանալով. «Քեզ ինչ, թե ես ուր եմ գնում, ուր գնում եմ այդ ես գիտեմ, ես չեմ գնում, որ քեզ նման խաղաղ մարդոց ճամփեն կտրեմ»։ «Ուրեմն ես ավազակ եմ, դու ես ասում ինձ այդ բանը, այս րոպեից դու կստանաս քո այդ խոսքիդ պատասխանը»։ «Այո, թե դու ավազակ ես, ցույց է տալիս քո դիմակը, բայց թե ինչպես տղամարդ ես, թող այդ ասի քո նիզակը»։ Այս ասելով արեքնազանը հարցակվեց նրա վրա ասելով. «Դեն ձգիր դիմակը, տեսնեմ դու ինչ մարդ ես, եթե ոչ, այս րոպեիս կթրցնեմ գլուխդ»։ Ձիավորն ընդդիմացավ, վահանով պաշտպանվեց և թրով հարցակվեց արեքնազանի վրա։ Արեքնազանը նույնպես պաշտպանվում էր վահանով և հարցակվում թրով։ Մի ժամ շարունակ տևեց նրանց կռիվը, և ոչ մեկը չկարողացավ զարկել մյուսին, զարկերը վահաններին էին դիպչում։ Միայն արեքնազանը հետս հետե զորանում էր, իսկ նրա հակառակորդը թուլանում։ Վերջը արեքնազանը մի ճարպիկ ոստյունով թռավ իր ձիուց, հակառակորդի օձիքից բռնելով վայր գլորեց ձիուց և հենց այն է ուզում էր, որ մի հարվածով գլուխը թրցներ, նա իսկույն վեր առավ դիմակը։ «Ախ, հայրիկ, հայրիկ», բացականչեց արեքնազանը, «այս ինչ փորձանքի մեջ էիր գցում դու ինձ, եթե մի փոքր ուշ վեր առնեիր դիմակդ, ինձ հայրասպան պիտի շինեիր»։ Հայրը մոտը նստեցրեց արեքնազանին և նրա վրա նայելուց չէր կշտանում, մի փոքր շունչ առնելուց հետո ասաց. «Ապրես, ապրես արեքնազան, ծլես, ծաղկես զորանաս, հիմա գիտեմ, որ իմ տեղը դու անպատճառ կստանաս»։ «Իզուր չեմ քեզ սովորեցրել զենք ու զրահ գործածել, ինքդ գիտես, որ ամենքից քեզ եմ սիրել առավել»։ «Թող սա լինի, ասացի ես, արուզավակ ինձ համար, սրա անվախ, աննահ սիրտը քաչ տղամարդի է հարմար»։ «Էլ աղջիկ չես այսուհետև, չմոռանաս այդ բնավ, դու աշխատիր, որ ստանաս բարի անուն, մեծ համբավ,
Արքայական ապարանքը մի մեծ բույն է փորձության։ Եթե սխալ մի քայլ անես, դու կորած ես հավիտյան։ Այժմ գնա դու իմ հոգյակ, օրհնությունս քեզ հետ տար։ Եղիր բարի մեծահոգի, եղիր անմեղ ու արդար։ Երբ որ Արեքնազանը ներկայացավ թագավորին և հայտնեց, որ ինքը Արմանի որդին է, թագավորը շատ ուրախացավ։ «Ես այնպես էի կարծում», ասաց թագավորը, «որ մեր Արմանը հասած տղա չունի. անունդ ի՞նչ է տղաս»։ «Տերությանդ ծառա, Արեք»։ «Արեք»։ Շատ լավ անուն է և քեզ բոլորովին հարմար, ուրախ կաց տղաս, քեզ այստեղ լավ կպահեն, եթե մի նեղություն, մի կարիք ունենաս, ինձ հայտնիր, վաղը պիտի որսի երթանք, դու էլ կգաս ինձ հետ»։ Թագավորը մինուտյար մի աղջիկ ուներ, Նոնուֆար անունով, այնքան գեղեցիկ էր Նոնուֆարը, որ Արեգակին ասում էին, «դու մի դուրս գա, ես եմ դուրս գալու»։ Երբ որ թագավորը խոսում էր Արեքնազանի հետ, Նոնուֆարը վարագույրի հետևից թաքուն նայում էր նրա վրա և զմայլվում։ Սա իսկ և իսկ այն պատկերն է, որին քանի անգամ տեսել եմ ես երազումս, ասում էր Նոնուֆարն ինքն իրեն։ Մյուս առավոտը որսկան փողերը հնչեցին։ Հազարից ավելի ձիավոր դուրս եկան, բոլորն էր զինավորված, լայնակամար նետաղեղներով, երկայնակոթ նիզակներով և այլ զենքերով։ Իրանց հետ ունեին բազմաթիվ կամփրներ, բազեներ, որսաշներ, մի խոսքով որսի ամեն պատրաստությունով։ Անցան գնացին, հասան մի լայնատարած դաշտ, չորս կողմից ահագին անտառներով շրջապատված։ Որսկան շներով անտառներից դուրս փախցրին բոլոր եղնիկներին, դեպի դաշտ շղթայաձև շրջապատեցին ամբողջ դաշտը և բոլոր որսերին կալմեջ արած սկսեցին անխնա կոտորել։ Արեքնազանը թագավորի մոտից չէր հեռանում և նրանից էլ քիչ չէր կոտորում։ Որսասպանության այս թունդ միջոցին թագավորը մի եղջերվի հետևից ձին չափ գցելիս ինչպես պատահեց, վայր ընկավ ձյուց, թեև անվնաս, միայն ձին խրտնեց ու փախավ։ Թագավորը մնաց հետիոտն և իսկույն ընկավ մի արջի առաջ։ Արջը հետևի ոտների վրա կանգնեց, բերանը բաց արավ և հենց որ ուզում էր թագավորին իր գիրկն առնել, ջարդել, Արեքնազանը մի ակնթարթի մեջ նետի պես սլացավ իր ձիով և թրի մի հարվածով կես արավ արջի գլուխը և վայր գլորեց ամեհի գազանին։ Թագավորն ազատվեցավ և Արեքը դարձավ նույն օրվա հերոսը։ «Այ քեզ բախտ, ինչու ես չէի մոտիկ թագավորին»,  ասում էին որսորդներից շատերը։ Թագավորին սույն օրվա պատահած դեպքի լուրը շուտով քաղաք հասավ և պատանի որսորդի արած քաջության համբավը մի րոպեում տարածվեց ամբողջ քաղաքի մեջ։ Տեսնելու բան էր, թե ինչպիսի աղաղակ էին բարձրացնում քաղաքացիք որսորդների վերադարձին։ «Կեցցե թագավորը, կեցցե քաջ Արեքը»,  գոռում էին միաբերան և երգում։ «Ով է ազատել մեր թագավորին, արջի ճանկերից, արջի ճանկերից, մեր քաջ Արեքը սիրուն պատանին, նա է ազատել արջի ճանկերից, արջի ճանկերից, արջի ճանկերից, երկայն նիզակը բերանն է կոխել, գլուխը թրով մեջտեղից կիսել, ամեհի գազանին գետնին կործանել, մեր թագավորին անվնաս պահել, արջի ճանկերից, արջի ճանկերից»։ Արեքն է սիրուն Արեգակի պես, նոր է դուրս եկել որսական հանդես, արջի գլուխը արավ երկու կես, մեր թագավորին ազատեց այսպես, արջի ճանկերից, արջի ճանկերից»։ Արեքն է դյութազն, քաջ ու անվեհեր, կեցցե հավիտյան, կեցցե շատ օրեր, եթե նա այսօր այնտեղ չլիներ, մեր թագավորին էլ ով կազատեր, արջի ճանկերից, արջի ճանկերից»։
Արեքնազանը այս ցույցերը տեսնելով ասում էր ինքն իրան. «Ահ, ինչ լավ բան է տղա լինելը։ Երանի ես ճշմարիտ տղա լինեի, աղջիկը որտեղից կարող էր այս պատվին արժանանալ»։ «Դու այսօր ցույց տվեր ինձ քո շնորհքդ, Արեք», ասաց թագավորը, «այսուհետև դու ինձանից անբաժան կմնաս, ապրես տղաս, ապրես, դու մի հազվագյուտ էակ ես, գեղեցկության և ջահելության հետ շատ հաշտ չէ քո քաջությունը, բայց երկինքն ուզեցել է քեզ մի բացառություն համարել. Վաղը դու մեր ձիաններից կընտրես քեզ հարմար ամենալավը, իմ զենք ու զրահից ամենից ընտիրները. Դու ժամանակով ձյուցազն կարկ ընկնես և հենց այժմ էլ մի փոքրիկ ձյուցազն ես»։ Թագավորը շատ ուրախ էր, որ մի փոքրիկ ձյուցազն է գտել, բայց Նունուֆարի ուրախությունը սահմանից անց էր կացել։ «Սրան երկինքն է ուղարկել ինձ համար», ասում էր Նունուֆարն ինքն իրան։ «Բանն այնպես է գնում, ինչպես որ պետք էր ցանկանալ, բայց ես երբ պիտի տեսնեմ նրան երես առ երես, կամ նա ինձ երբ պիտի տեսնի, ահ, ինչքան ցանկանում եմ, որ հենց այս րոպեիս նա իմ մոտս լինի. Մենք միասին կխոսենք, ես նրան կասեմ, նա ինձ կասե և ինչու չքանչել, ինչու չխոսել. Հայրս նրան որդուպես է սիրում, որովհետև իր բարեկամի որդին է, նա ազատ ելու մոտ ունի բոլոր պալատում, այո, պետք է կանչել, հեյ, ով կա այդտեղ», կանչեց Նունուֆարը և ներս մտավ նրա աղախինը. «Այս րոպեիս կերթաս Արեգի մոտ և կասես, որ գա ինձ մոտ, ասա, եկ ինձ տես»։ Աղախինը գնաց և կանչեց Արեգին։ «Չեմ կարող գալ», պատասխանեց Արեգը։ «Ինչու չեք կարող, պարոն, նա հրամայել է», պնդեց աղախինը։ «Ես նրա մոտ գործ չունեմ, հասկանում ես»։ «Պարոն, նա ասում է, եկ ինձ տես, հասկանում ես»։ «Գնա ասա, ոչ կգամ և ոչ կտեսնեմ քեզ»։ Աղախինը գնաց։ Նունուֆարը Արեգի մերժումը լսելով այնպես սառավ ու տաքացավ, այնպես կարմրեց ու սփրտնեց փոփոխակի, որ աղախինը այդ տեսնելով սարսափի մեջ ընկավ։ Նունուֆարի սիրտն ուզում էր տրաքել, գլխի սկավառակն ուզում էր բարձրանալ, նա անդադար այս ու այն կողմներ ընկնում, մեր դուրն էր բացանում, մեր պատուհանը, նրա սենյակը դարձավ մի հնոց և նրան այրում ու խորովում էր։ «Մերժում? Արհամարանք? Ինձ, ինձ, օհ, գլուխս, գլուխս տրաքում է, տրաքում»։ Աղախինը տեսնելով իր տիրուհու անսահման սրտնեղությունը վստահեցավ ասելով. «Տիրուհի, ես զարմանում եմ, որ դու մի այդպիսի դատարկ բանի համար սիրտդ շուռ ես բերում, նա գուցե սաստիկ ամաչում է և դրա համար է, որ չեկավ. Երբ որ լսեց, որ դու կանչում ես իրեն, ամոթից կարմրեց, վարդ կտրեց և ինչքան գեղեցիկ էր»։ «Ասա, ասա, խոսիր, շարունակիր, ես չլսեցի քո բոլոր ասացները, օ, որքան ստոր եմ ես հիմա նրա աչքում, որքան ստոր, բայց նա սխալվում է, այնպես չէ, նա սխալվում է»։ Նունուֆարը երկար ժամանակ հոգեպես տանջվելով թուլացավ և ընկավ անկողին։ Թագավորին իմաց տվին, նա գնաց տեսավ, բժիշկներ կանչեց, հավաքվեցին բոլոր բժիշկները, հույս տվին թագավորին, թե հիվանդությունը վտանգավոր չէ և շուտով կբժշկեն, բայց դրա հակառակ, քանի գնաց, Նունուֆարի տկարությունը վտանգավոր դարձավ, բժիշկները հուսահատվեցին և ուղղակի հայտնեցին, որ չեն կարողանում իմանալ ոչ ցավի պատճառը և ոչ նրան բժշկելու հնարը։ Շատ տխրեց թագավորը։ Նունուֆարը նրա միակ զավակն էր, միակ մխիթարությունը, իր թագավորության միակ ժառանգուհին։ Ամբողջ պալատը և համարյա ամբողջ քաղաքը տխրության մեջ ընկավ։ Արեքնազանն էր միայն անտարբեր մնացողը։ Նրա հոգը չէր ամենևին և չէր էլ երևակայում, որ ինքն է նրա տխրության միակ պատճառը։
Նունուֆարին փոքրի շատես փոփողը եւ ուրախ դրամատրություն տվողը թագավորի ծաղրածուն էր, իսկ նրա վրա հսկողն ու խնամք տանողը վեզիրի կինն էր։ Վեզիրի այրիկինը մի հասած տղա ուներ։ Նա կարծում էր, որ թագավորին արժանավոր փեսացու միայն իր տղան կարող է լինել եւ ոչ մի ուրիշը։ Այս պատճառով նա գիշեր ցերեկ չէր հեռանում Նունուֆարի մոտից, աշխատում էր նրան առողջացնել եւ միևնույն ժամանակ նրա սերը գրավել։ «Տիրուհի, ինչ կտաս, որ ես քեզ բժշկեմ»,  ասաց մեկ երեկո ծաղրածուն։ «Ինչ պիտի տամ հիմար, եթե մի հնար գիտես, էլ որ օրվա համար ես պահում»։ Այդ լավ ասացիր, իմ պես հիմարին ով բան կտա, ուրիշ բան է, եթե ես մի հիմար բժիշկ լինեի։ Սպասիր, ես պիտի տեսնեմ, քո գլխում մտ խելք կա, թե քեզանից խրովել է, գնացել է ուրիշի գլուխ է մտել։ Այդ ինչպես պիտի իմանաս։ Այ ինչպես, եթե 10-ից 2 պակասեցնես, կարող ես էլի նորեմեկանց 10 շինել։ Ինչու՞ չէ, 10-ից կպակասեցնենք 2, կդառնա 8, 8-ի վրա 2 կավերացնենք, կդառնա էլի 10։ Այդ ինչպես կարելի է, 10-ից որ 2 պոկես, էլ ինչպես կարող ես կպցնել նրան։ Հիմա որ քո մի կուրը կտրենք, մեկ էլ նոր մեկանց տեղը դնենք, կկպչի։ Այդպես չէ, հիմար, եթե դու ունենաս 10 խնձոր, նրանցից 2-ն ուտես, տեղը չի մնա 8։ Հիմա այս տիկինը, որ քեզ 2 խնձոր տա, կավելացնես մնացած 8-ին, էլի կունենաս 10 խնձոր։ Հա, հիմա հասկացա, ուրեմն դու այդպես ես հաշվում, որ կերած խնձորների տեղը կարելի է ուրիշ խնձորներ դնել։ Իհարկե կարելի է։ Իսկ ես այնպես էի կարծում, թե կերածը կորած է, կորածը կորած, մեռածը մեռած է, էլ դրանք ետ չեն դառնա, ուրեմն այս տիկին ինչու է մեկ մնացել, սա մեկ մարդ ուներ, մեռավ, առաջ սա եւ իր մարդը 2 էին, հիմա եթե սրա վրա ուրիշ մեկ մարդ ավելացնենք, խոմելի կդառնա 2, բայց առաջվանից մեկը վեզիր էր, բողորմի իրեն, խելոք մարդ էր կարծվում, երկրորդ մեկը թող լինի մեկ հիմար կարծվող ծաղրածու։ Այս հանգամանքը խոմ մեր հաշվին չի դիպչի տիկին, ով հիմա մեկով պակաս է, առաջվա պես կդառնա 2։ «Դու իմ հոգսը մի քաշիր հիմար», ասաց տիկինը, «դեղ գիտես, քո տիրուհուդ համար արա, թող ես մեկ մնամ»։ «Տիկին, իմ տիրուհին մեկ է, սրան ուրիշ մեկ չի պակասիլ, բայց ուզում է 2 դառնալ։ Ես հիմա մտածում եմ, որ սրա համար մի այնպիսի մեկ գտնեմ, որ եթե սրա վրա ավելացնենք, դառնա էլի մեր առաջվա Նունուֆարը»։ Ծաղրածուն մատը ճակատին դրեց և մի փոքր մտածելուց հետո բացականչեց. «Գտա, գտա»։ Եվ սկսեց երգել. «Մեկ ռեկ, մեկ արեկ, չորս մորս, գնաց որս, վեց, նեց, սպանեց, մի արջիկ, մի աղջիկ»։ Ես հաշվեցի և գտա, մեր պալատում մի տղա, նրան տեսնող աղջիկը, խելքը հացով կուլ կտա։ Ես հիմար չեմ, միշտ հիմար, ինձ ով կասի, թե գտար, իմ սիրելի տիրուհու, ցավի համար դեղ ու ճար, յարալալի, շարալալի, հայդե, հիմար, դուրս արի»։ Երգեց հիմարը և մի քանի ոստյուններ անելով դուրս փախավ։ Վեզիրիկինը մատը կծեց և ընկավ մտատանջության մեջ։ «Ես հիմա հասկացա ամեն բան», ասաց իր մտքում։ «Հիմար իմ հաշվարկը տակնու վրա արավ, շատ լավ, քո արեգին մի այնպիսի տեղ կուղարկեմ, որ գնալ լլնի, գալը չլինի»։ «Մեր հիմարն այնքան հիմար չէ, ինչքան կարծվում է», ասաց տիկինը Նունուֆարին։ «Այո, բայց այս անգամ շատ հիմարացավ», պատասխանեց Նունուֆարը։ Մյուս առավոտը ամենից կանուխ վեզիրիկինը գնաց թագավորի մոտ։ «Ինչ կա, ինչպես է աղջկաս առողջությունը»,  հարցրեց թագավորը։
Էլի այնպես է, Տեր Թագավոր, ինչպես տեսել ես, բայց ես եկել եմ քեզ մի ուրախ առիթ լուր հաղորդելու։ Ինչ լուր, ասա շուտով, գուցե իմ աղջկանն է վերաբերվում, ուրիշ ոչ մի լուր ինձ չի կարող ուրախացնել։ Այո, այո, այս գիշեր երազումս երևաց մեր թագուհին և ասաց ինձ, որ Նունուֆարի միակ դեղը անմահական ջուրն է։ Անմահական ջուր, բացականչեց թագավորը, բայց ով կարող է բերել այդ անմահական ջուրը, որի միայն անունն ենք լսած, իսկ իրան չենք տեսած։ Ես հարցրի այդ մասին թագուհուն և նա ասաց, որ միայն Արեգը կարող է բերել։ Արեգը? Լավ, ես կուղարկեմ Արեգին, թող երթա իր բախտը փորձե։ Թագավորը կանչեց Արեգին և առաջարկեց նրան գնալ անմահական ջրի։ Գնա, տղաս, եթե կարողանաս այդ ջրից բերել և իմ աղջկանս առողջացնել, ես նրան քեզ կտամ և նրա հետ իմ թագավորությունը։ Այդ խոստումն էլ որ չլինի, Տեր Արքա, ես պատրաստ եմ հնազանդվել քո հրամանին, ասաց Արեգը, դու ինձ ասա միայն, որտեղ է գտնվում այդ անմահական ջուրը։ Նրա տեղն ով կիմանա, որդի, նա մի առանձին պարգև է, մի առանձին ողորմություն և շնորք, որ բարի ոգիները միայն իրենց ընտրածին են տալիս։ Թե պետ լսած ենք, թե նա մի աղբյուր է, թե նրա վրա հսկում են աներևույթ ոգիները, որ նա երբեմն բխում և երբեմն անհայտանում է, բայց ով գիտե։ Դու երեսդ կդարձնես դեպի արևելք, կընկնես երկրե երկիր, աշխարհքե աշխարհք, ամեն տեղ հարցուփորձ կանես, կամ կգտնես, կամ չես գտնի, այդ քո ճակատագրից, քո բախտից է կախված, բայց ինչ էլ որ լինի, հաջողություն թե անհաջողություն, դու շատ բան կտեսնես և շատ բան կսովորես։ Իմ գանձարանը բաց է քեզ համար, որքան կարող ես հետդ ոսկի և ակնեղեն վերցրու։ Շատ տեղ հարկավոր կգա։ Արեքնազանը գնաց, զարմանալի մի էակ էր Արեքնազանը, միշտ աշխուժ ու զվարթ, միշտ աննահ ու անհոգ, նեղության մեջ ընկած ժամանակ ևս իր ուրախ տրամադրությունը չէր փոխում, նա գնաց իր բազիկ ձիով, որ 3-4 օրվա ճանապարհը մեկ օրում էր անցնում, նա պտտեց մի քանի թագավորություն, շատ տեղ հարցուփորձ արեց, շատ բան տեսավ, շատ նեղություններից ազատվեց, մինչև հասավ կախարդական աշխարհը, ուր ամեն մի քայլափոխում մի նոր հրաշք էր տեսնում, մի նոր զարմանալիք։ Մեկ օր սաստիկ արև էր, շոգը, որ շատ նեղեց բազիկին, Արեքնազանը իջավ մի լճի մոտ, բազիկին քաշեց, կապեց մի խիծ ծերի մեջ, ինքն էլ մոտը նստեց, հանեց իր ճամփի պաշարը և սկսեց ճաշել։ Հենց այդ միջոցին մեկ էլ տեսավ, որ ահա մի խումբ աղավնիներ թռած եկան և իջան լճի ափին, իրանց շատ մոտիկ։ Նետ աղեղը լարեց, որ մի որսանի, մեկ էլ տեսավ, որ բոլոր աղավնիները հանեցին փետուրները և աղջկերկ դառնալով թափվեցին ջուրը լողանալու։ Արեքնազանը մնաց ապշած մի րոպե, հետո մտածեց նրանց հետ մի խաղ խաղալ և տեսնել ինչ կլինի հետևանքը։ Կուզեկուզ մոտեցավ ափին, այնպես որ իրան չտեսնեն, վերցրեց նրանց մեկի փետուրը, երկու մեծ թև էր աղավնու, մնացած փետուրներն էլ վրան։ Չանցավ մի քանի րոպե, բոլոր աղջկերքը դուրս եկան, հական իրանց թևերն ու թռան, բայց մեկը, որ իր թևերը չգտավ, ամաչեց մերկ կանգնել ջրի ափին, իսկ քույն իրան ջուրը գցեց։ Արեքնազանը այդ նկատելով թևերը ձեռին մոտեցավ աղջկան։ Աղջիկը ջրումն ընկղմված միայն գլուխը դուրս հանած մոտեցավ Արեքնազանին և սկսեց երգել։ Այ տղա, սիրուն տղա, թևերս տուր, թևերս տուր թրչեմ գնամ, ինչ կամենաս քեզ կտամ։
Իմ օրումս չեմ տեսած քեզպես սիրուն մի տղա, այդքան գեղեցկության մեջ սիրտ չի լինի անզգա։ Խնայիր ինձ, աղաչում եմ, թևերս տուր, թևերս, թևերս տուր, թրչեմ գնամ, ինչ կամենաս, քեզ կտամ։ Եթե իրավ տղա ես, կուզեմ դառնաս դու աղջիկ, որ քո սեռում չլինի քեզ հավասար գեղեցիկ։ Տես, ահա ես քեզ օրհնում եմ, թևերս տուր, թևերս, թևերս տուր, թրչեմ գնամ, ինչ կամենաս, քեզ կտամ։ Աղավնի աղջիկը լռեց և վիզը ծռաց, մի ամենաքնքուշ ժպիտ բերանին նայում էր արեքնազանին և սպասում, որ իր թևերը ստանա։ Արեքնազանին այնքան դուր եկավ աղավնի աղջիկա երգի եղանակը, որ ասում էր, ոչ ուտեմ, ոչ խմեմ, սրա երգը ես լսեմ։ «Շարունակիր, շարունակիր, մի քիչ էլ երգիր», խնդրեց արեքնազանը, «քո երգը ինձ շատ է դուր գալիս, դեռ այդպես բան լսած չկամ կյանքումս, միայն մի բան ես չհասկացա, սիրուն աղջիկ, դու ասում ես, եթե տղա ես, աղջիկ դառնաս, այդ ինչպես կարելի է»։ Աղջիկը շարունակեց երգել. «Ամենայն ինչ կարելի է, ոչ մի դժվար բան չկա, եթե իրավ աղջիկ դարար, հիմա դարձիր քաչ տղա, թող երեսիդ մորուկ բսնի, թուխ ու երկայն բեղերով, թող կոշտանա սիրուն դեմքդ, հաստ ճիղերի գծերով»։ Օհ, տեսնում եմ դու փոխվում ես, թևերս տուր, թևերս, թևերս տուր, թրչեմ գնամ, ինչ կամենաս, քեզ կտամ։ Մի վարկյան ուշաթափություն եկավ արեքնազանի վրա և նա զգաց մի անսովոր բան, բայց շատ հաճոյական, նայեց ջրի երեսին, ուր ինչպես հայլու մեջ պատկերացավ մի դեմք, բոլորովին արեքնազանին նման, միայն նորածիլ բեղերով ու մորուքով։ Այդ պատկերն առաջ մի քիչ խոր թվաց արեքնազանին, բայց հետո այնքան զմայլելի եղավ, որ վրան նայելուց չէր կշտանում։ «Այս ես կլինեմ անպատճառ», ասաց ինքն իրեն, «ես հիմա ճշմարիտ, որ արեգ եմ»։ «Սիրուն աղջիկ, դու տվիր ինձ այն, ինչ որ իմ միակ ցանկությունս էր, այժմ դու ազատ ես, ես չէի սպասում քեզանից այսպես բան, ուրեմն դու ինձ կասես, դու անպատճառ կիմանաս, թե որտեղ է գտնվում անմահական ջուրը, որի համար ես ահա քանի ժամանակ է թափառում եմ»։ Աղջիկը սկսեց երգել. «Թողնուն ու ֆարը դուրախանա, որ ճանկ կցեց քեզպես փեսա, հիմա հասար քո մուրազին, եկար աղջիկ, կերթաս տղա»։ «Անմահական ջուր ես ուզում, թևերս տուր, թևերս, թևերս տուր, թրչեմ գնամ, և իմ կծով բերեմ տամ»։ «Գնա օգնիր տկարներին, հոգի ու շունչ տուր քարերին, թե որ կուզես ինչպես հիմա, մնալ փոխված այդպես տղա»։ «Իսկ եթե ոչ, լավ գիտենաս, որ տղայից քար կդառնաս, երբ քարացած քաղաքի մեջ կախարդ կնկան կմոտենաս»։ «Թևերս տուր, թևերս, թևերս տուր, շուտ հագնեմ, թրչեմ գնամ և քեզ համար անմահական ջուր բերեմ»։ Աղջկա վերջին խոսքերից շատ բան չհասկացավ արեգը, բայց չուզեցավ այլևս ուշացնել նրան, թևերը տվեց նրան։ Աղջիկը թևերը հագնելուն պես դարձավ աղունակ և թռավ գնաց։ Մի քանի րոպե չանցած մի փոքրիկ շիշ կծին անմահական ջրով լիքը բերավ արեգին տվավ և ինքը կրկին թռավ ու գնաց։ Արեգը ծին հեծավ և ճանապարհ ընկավ ձիու հետ խոսելով։ «Բազիկ, ես հիմա տղա եմ, գիտես, էլ աղջիկ չեմ, առաջ աղջիկ էի, այդ ոչ ոք չգիտեր, գուցե դու էլ չգիտեիր, հայրս պատվիրել էր, որ ոչ ոքի չասեմ, թե ես աղջիկ եմ, բայց հիմա տղա դարա»։ «Օ, որ գիտենաս, բազիկ, ինչքան ուրախ եմ ես հիմա»։ «Դու չես իմանում, թե պետ աղջիկն էլ լավ է, բայց տղային որտեղ կհասնի»։
Ես հիմա չգիտեմ, ուր եմ գնում, բազիկ, դու ինքդ գնա, որ կողմ կուզես, այսուհետև ինձ համար միևնույնն է։ Բայց սպասիր, ես մի աշտարակի ծայր եմ նշմարում, նա անպատճառ մի քաղաք կլինի, գնանք դեպի նրա կողմը։ Զարմանալի անհոգ եմ ես, բազիկ, մեկ չես ասում, թե ինչու այդ իմաստուն աղջկան չհարցրեցի, թե ով դու գեղեցիկ եւ իմաստուն աղջիկ, որ կողմով պիտի ետ դառնամ ես իմ աշխարը։ Դեռ լավ էր, նա առանց իմ ասելուն ինձ տղա դարձրեց, որ բանն ինձ մնար, ես դեռելի աղջիկ կլինեի։ Ինչ կարող էի մտածել, որ այդպես բան կարող է պատահել, բայց երբ որ տեսա, թե այդպես բան լինում է, ինչու չասացի, սիրուն աղջիկ, ինձ որ տղա դարձրիր, մեր բազիկին էլ մարդ դարձրու, կամ եթե ոչ գոնե խոսելու ձիրք տուր, հա, ինչ կասես, բազիկ, ոչինչ որ դու տղա դարար, ես էլ մնացի ձի։ Իրավ, իրավ այդ լավ չեղավ, մի բան տեսնելիս այնպես հափշտակում եմ, որ բոլոր մնացած բաները մոռանում եմ, հետո միտս է գալիս, բայց ուշ է լինում։ Այսպես ձիու հետ խոսելով և նրա փոխանակ ինքը պատասխանելով, մեր վերանորոգված արեգը դիմեց դեպի երևացող աշտարակը։ Երբ որ արեգը մոտեցավ բարձր աշտարակին, հետս հետե երևացին և ուրիշ շատ տներ, և նրա առջև բացվեց մի մեծ քաղաք։ Մոտեցավ քաղաքատրանը, տեսավ մի քանի մարդ կանգնած, հարցրեց նրանց. «Տղերք, ի՞նչ քաղաք է սա, և որտեղ են իջնում օտարականները»։ Մարդիկ ձայն չհանեցին։ «Ձեզ եմ ասում, տղերք, չեք հասկանում»։ Ձայն չկա։ «Երևի խուլ են»,  մտածեց արեգը և գնաց ձեռը դիպցրեց նրանց։ «Ով երկինք», բացականչեց արեգը, «այս ինչ եմ տեսնում, այս ինչ հրաշալի արձաններ են»։ «Իսկ ես կարծեցի, թե ուղիղ մարդիկ են, այս ինչ քան ճարտար քանդակագործ է եղել սրանց շինողը»։ Արեգը, կարծելով, թե իր տեսածներն ուղիղ շինովի արձաններ են, ներս մտավ քաղաքը, և նրա առջևը բացվեցին նորանոր տեսարաններ, բոլորն էլ քարեղեն։ Ահագին շուկա, կարքին խանութներ, թե կրպակ, թե տուն, թե կատու, թե շուն, ուտելիք ու հագնելիք, գեղեցիկ գորգեր և ուրիշ զարդեր, բոլորը քարացած։ Ոչ ծուղ, ոչ կրակ, ոչ ձայն, ոչ շունչ, կյանքի հետ քուն նշույլ չկար։ «Ես հիմա հասկացա, սա է աղավնի աղջկա ասած քարե քաղաքը»,  ասաց արեգը և սկսեց շրջել քաղաքի մեջ, ուր ամեն մի քայլափոխում մի նոր տեսարանի էր հանդիպում։ Մի տեղ մի խում մարդիկ կանգնած, որպես թե իրար հետ խոսում են, մեկի դեմքը բարկացած է և բերանը բաց, կարծես մյուսին հայհոյում է։ Մեկը ծիծաղում է, մյուսը լաց է լինում, մի կին երեխան գրկած ողորմություն է ուզում։ Մի տեղ հարսանիքի հանդես է, ամեն սարք ու կարքով հարսին տանում են փեսայի տուն։ Մի խոսքով, եթե շարժման մեջ եղած մի քաղաք մի վարկյանում տեղնու տեղը քարանա, ինչ պատկեր կստանա»։ Ահա այդպիսի միտ պատկեր էր ներկայացնում քարացած քաղաքը։ Մրգավաճառը միրգը քաշել էր և կիսով չապացել արնողի զամբյուղը, մինչև մյուս կեսն ածելը քարացել են, ինքն էլ կշերքն էլ, արնողն էլ, միրգն էլ, ահա այսչափ արագ էր եղել քարանալը։ «Խեղճ մարդիկ», ասաց արեգը, «հող դառնալու եք չեք արժանացել, այլ դարել եք ծախու ապրանք։ Ճշմարիտ, եթե մեկը այս անթիվ արձանները կարողանար տանել հեռու աշխարհքներ վաճառելու, անչափ հարստություն կդիզեր։ Ահա այն նորապսակ աղջկա արձանին, ով գիտե, իր քաշով մեկ ոսկի կտային»։ «Բայց ինչ եմ մտածում ես էլ, այս թշվառություն աշկարա տեսնողն էլ ինչ կարող է հարստության վրա մտածել»։ «Ահա հարստություն, մեր առջև պատկերացած իր իսկական կերպարանքով»։
Ախ, Երանիտ է, սրանցից մեկը լեզվավորվեր եւ ինձ պատմեր իրանց գլխի անցքը։ Արի մեկ բղավեմ, ինչ կլինի թող լինի։ Ով քաղաքացիք, ինչու եք քարացել, կանչեց Արեգը։ Քարացել, քարացել, արձագանք տվին բոլոր քարերը։ Քար, հանկարծ մի նոր ձայն լսվեց։ Ահա, ձայն լսեցի, ասաց Արեգը եւ մեկ էլ բղավեց։ Ով կա կենթանի։ Ես, պատասխանեց ձայնը։ Արեգը որոշ կերպով լսեց, թե որտեղից է գալիս ձայնը, գնաց դեպի այն կողմը։ Մի գեղեցիկ ապարանք էր, առջևն ընդարձակ պարտեզ, բոլորն էլ քարացած։ Մի փոքրիկ ծաղկանոցում նա գտավ մի քարացած մարդու կենթանի գլուխ։ «Ո՞վ ես դու, ո՞վ մարդ», հարցրեց Արեգը։ «Ջուր, ջուր», պատասխանեց գլուխը, հազիվ կարողանալով խոսել։ «Ջուր ես ուզում»։ «Ջուր, ջուր, դուր»։ «Հայրիկ, ձեր քաղաքի ջուրն էլ է քարացել, ջուր չկա»։ «Մի, մի կաթ, մի, մի կաթ»։ «Մի կաթիլ ջուր, քեզ ինչ կոգնի մի կաթիլ ջուրը, քո ծարավը մի կարաս ջրով չի հագենա»։ «Ես ունեմ ինձ մոտ մի քանի կաթիլ ջուր, եթե կբավականանաս, չեմ խնայել քեզանից»։ «Հա, հա, հա»։ Արեգը հանեց անմահական ջրի շիշը եւ նրանից մի քանի կաթիլ կաթեցրեց կիսարձանի բերանը։ Կենթանի գլուխը ոչ միայն կատարելապես զովացավ, այլև զգաց մի վերակենթանության ցնցում իր բոլոր մարմնի մեջ եւ սկսեց պարզապես ասել. «Դու բարի հրեշտակ, որտեղից եկար, փախիր, հեռացիր մի առժամանակ»։ «Բայց ոչ, սպասիր, ես էլ եմ գալիս, այո, գալիս եմ, նայիր, մեկ նայիր»։ Կիսարձանը կենթանացավ եւ սկսեց քայլել, առաջ մի փոքր դանդաղ, հետո ավելի շուտ-շուտ եւ սկսեց փախչել, իր հետևից կանչելով Արեգին։ «Փախիր, փախիր, որդիս, եկ իմ հետևից, մեզ հարկավոր է թաքնվել, հիմա ուր որ է, պիտի գա քարացնող պառավ հրեշը»։ «Արի, արի, արի մտնենք իմ ապարանքը, գոնե քեզ չգտնի»։ Արեգը մնացել է շփոթված, չեր իմանում թե ինչ աներ, բայց վերջը հետևեց փախչող մարդուն, ձին քաշեց ներս, վարի հարկումը մի մութ անկյունում կապեց, իսկ ինքը վերև բարձրացավ այն մարդու մոտ։ «Ես չեմ հասկանում, թե այդ ինչ հրեշ է, որից այդքան վախենում ես դու», ասաց Արեգը։ «Այդ հրեշը մի պառավ է, որդի, նա է քարացրել մեր քաղաքը, ամեն օր այս ժամանակ գալիս է եւ նայում եւ զվարճանում իր չարության վրա, հիմա ուր որ է պիտի գա, եւ եթե մեզ կենթանի տեսնի, իսկույն կքարացնի»։ «Հիմա հասկացա, բայց ինչպես է եղել, որ քեզ բոլորովին չէր քարացրել»։ «Ավելի տանջելու համար, ես այս քաղաքի թագավորն եմ, ինձ կասեն անդաս թագավոր»։ Քավթար հրեշը գլուխս կենթանի թողեց ասելով. «Աչկերդ բաց եմ թողնում անդաս, որ տեսնես քո թագավորության ոչնչությունը, իմ զորության, իմ ուժի առջև»։ «Ինչո՞ւմն է նրա զորությունը, կամ ինչով է նա ուժեղ, չգիտեք»։ «Նրա զորությունը իր գավազանների մեջ է, նրա գավազանները մահ են սփռում ամենտեղ, նա մի գործիք է չար ոգիների ձեռքում և նրանցով է անում, ինչ որ անում է, կամ ով գիտե, գուցե հենց ինքը մի չար ոգի է, պարավի կերպարանք առած»։ «Ինչ ես կարծում, եթե դրա ձեռքից խլենք իր գավազանները», հարցրեց Արեգը։ «Բայց ինչպես կարելի է մոտենալ նրան, միայն բարի ոգի կարող է այդպես բան անել, կամ այդպիսի մի մարդ, որ բարի ոգիների պաշտպանությունը իր կողմն ունի»։
Ինձ թվում է, որ բարի ոգիները կպաշտպանեն մեզ, ասաց Արեգը և պատմեց աղավնի աղջկա հետ հանդիպելը, նրա արածն ու ասածը։ Օ, եթե այդպես է, ապա ուրեմն դու մի բարի ոգի ես երկնքից ուղարկված, բացականչեց թագավորը, ես կարող եմ այժմ համարձակ դուրս գալ նրա առաջ, իսկ դու ինձ մոտ թաքնվի, երբ կհարցակվի ինձ վրա, դու իսկույն կբռնես նրան և զինաթափ կանես, ահա երևում է, տես, ամպերի մեջ, խնոցու վրա հեծած, օձե մտրակը ձեռքին գալիս է նա։ Տեսնում եմ, տեսնում, դու սիրտդ պինդ պահիր, չվախենաս, ես նրա հոգին կհանեմ։ Այս ասելով իջան պարտեզ, Արեգը թաքնվեց մի քարացած ծերունու ետևը։ Պառավը վայր իջավ թագավորի դիմաց, ձեռքն առավ իր երեք գավազաններից մեկը և սպառնալով ասաց. Այս ինչ եմ տեսնում, այստեղով եկավ այս կյանքն ու ոգին, սրան ով տվավ, հասեք ոգիներ, հասեք, շուտ հասեք, ձեր խեղճ պառավին եկեք օգնեցեք։ Իսկ դու, գավազան, ինչպես ես զարկել, որ սա նորեմեկանց ոտքի է կանգնել։ Հապա գավազան, հապա մեկ տեսնենք, քո զորությունը, մեկ այժմ էլ փորձենք։ Գավազանը ձեռքին հարցակվում էր պառավը, որ զարկեր թագավորին ասելով. Քար է իր անդաս, էլի քար դառնաս։ Այս միջոցին Արեգը բռնեց նրա մազերից և այնպես գետին փռեց, որ պառավը կիսաշունչ եղավ։ Թագավորը, որ առանց ուղիղ քարանալու, այլ միայն երկյուղից մնացել էր քարացած, նոր սրտապնդվեց և մոտեցավ պառավին։ Գավազանները խլեցին և պառավի ձեռ ու ոտը կապեցին։ «Հիմա ինչ պատժով պատժենք քեզ, գարշելի պառավ», ասաց թագավորը։ Պառավը պատասխանեց. «Ինչ պատիժ կուզեք, մեկ է ինձ համար, թող ձեր պատիժը ձեզ լինի հարմար, բայց այդ դու չէիր, անդաս թագավոր, այլ տղայացած աղջիկ զորավոր, գրված է արդեն իմ ճակատագրում և ոգիների մատենագրում, թե երբ մի աղջիկ կդառնա տղա, քո թշվառ կյանքին նավ աղջան կտա»։ «Օ, եթե այդպես է, ես պատրաստ եմ», ասաց Արեգը, «միայն դու պետք է առաջ կենթանացնես այս քաղաքը»։ «Թող այդպես լինի, թող կենթանանան, թող ամեն մեկը իր գործին կենա, ուրիշ չարություն շատ ունեմ արած, դժողքի տիրակալը նրանցով շատանա։ Ամպեր, գորացեք, կայծակներ, զարկեք, աղբյուր, բխեցեք, գետեր, վազեցեք, մարդ ու անասուն, գազան և թրչուն, հասավ ձեր ժամը, հիմա վեր կացեք»։ Պառավն իր խոսքը ավարտած չավարտած, խորին լռությունը հանկարծ դղրդաց։ Քաղաքը մտքի արագությամբ կենթանացավ։ Ամենքն էլ այնպես շարունակեցին իրենց կիսատ թողած գործերը, որ կարծես ոչ քարացած են եղել երբևիցե, ոչ մի ուրիշ բան։ Ակաղաղը, որ իր կանչի կիսում ներքարացել, մյուս կեսը հիմա ավարտեց, զուրնաչին, որ զուրնան բերանում ներքարացել, շարունակեց ածել, պար եկողն էլ, որ ձեռքերը բարձրացրած էր մնացել, շարունակեց իր պարը, խոհարարը շարունակեց մսի քափը քաշել, և բոլորն այսպես, ոչ մի մարդ բացի թագավորից չիմացավ, որ ինքը երբևիցե քարացած է եղել։ «Հիմա ինչ անենք այս չար պառավին», ասաց թագավորը։ «Գավազանները ձգենք ծովը», պատասխանեց Արեգը, «իսկ պառավին թողնենք երթա, սրա զորությունը վերացած է այսուհետև»։ Պառավը չուզեց կենթանի մնալ և ասաց նրանց. «Ինձ էլ ծովը ձգեցեք, այնտեղից մոտ է դժողքը, մահացու կյանքից ինձ ազատեցեք, թող ինձ ընդունի սատանապետը»։ «Լրացավ արդեն մի 1000 տարին, որ ես գործիք եմ մեծ բիլիարի, միշտ չար գործեցի, չիմացա բարին, թող այժմ նրա կամքը կատարի»։
Դեռ պարավն իր խոսքը չէր ավարտել, որ թագավորի մեծ վեզիրն ու սպարապետը եկան և խոր գլուխ տալով թագավորին ասացին. «Տեր արքա, բոլոր զորքը պատրաստ է, քո մեծության հրամանին ենք սպասում»։ «Ինչու համար եք պատրաստել զորքը»՝ հարցրեց թագավորը զարմանալով։ «Մենք կատարեցինք քո հրամանը, թշնամու զորքը մոտենում է, պետք է նրա առաջքն առնել»։ «Սպասեցեք, սպասեցեք, այո, այո, ես հիմա հիշում եմ, այդ մեզանից ուղիղ 40 տարի առաջ էր, ինչ որ ասում եք, մեր քարանալու օրն էր, թշնամու զորքերը եկան և մեզ քարացած գտնելով սարսափած փախան»։ Վեզիրն ու սպարապետը իրար երեսին նայեցին և շշնջացին միմյանց։ «Թագավորը խելագարվել է, այո, այո, զարմանալի փոփոխություն, երեք չէր, որ մոտնեինք, մեկ օրվա մեջ ծերացել է»։ «Տեսնում եք դուք այս պառավին», ասաց թագավորը, «սա է մեր քաղաքի քարացնողը, 40 տարի շարունակ, սա մեր քաղաքը քարացրած պահեց»։ Վեզիրն ու սպարապետը թագավորին գլուխ տալով համաձայնություն ցույց տվին, որ իբր թե հավատում են նրա ասացին, բայց իրար հետ շշնջալով հաստատ խելագարված է սա ասացին։ «Եթե սա չլիներ», շարունակեց թագավորը ցույց տալով արեկին, «եթե սա չլիներ, մենք հավիտյան քարացած կմնայինք. Սա, որ մի հրաշքով աղջկանից տղա էր դարել և աղավնի դարձող աղջկանից անմահական ջուր էր ձեռք բերել, պատահմամբ ասեմ, թե երկնքի տնորինությունով եկավ և ինձ կենթանություն տվավ իր ջրով, այս չար պառավին էլ բռնեց ու զինաթափարեց. Այժմ այս պառավին ձեզ եմ հանձնում, տարեք սրան ծովը ձգեցեք, ահա այս գավազանները ևս գցեք»։ Վեզիրն ու սպարապետը դարձյալ սկսեցին շշնջալ դեպի մի կողմ քաշվելով։ «Հաստատ, հաստատ խելագարվել է», պնդեց վեզիրը։ «Դրան ինչ կասկած», կրկնեց սպարապետը։ «Սա ասում է, աղջիկ է եղել, տղա է դարել, մի աղջիկ էլ աղավնի է դարել, ինքն էլ անմահական ջուր է խմել, իսկ մենք, որպես թե 40 տարի է, որ քարացած ենք եղել, խելքը գլխին մարդը միթե այդպիսի բաներ կխոսի»։ Այս մարդկանց կասկածը շատ բնական էր։ Վեզիրը քարանալուց առաջ ճաշի էր նստած և գդալը ձեռքին բերանը տանելիս քարացել էր, իսկ այսօր գդալը տարել էր բերանը և իր ճաշը վերջացրել ու եկել։ Սպարապետը ոտքի մեկը ձիու ասպանդակումը դրած հեծնել ուզելիս էր քարացել և այսօր էր ոտը մյուս կողմն անցկացրել և հեծնել ձին ու եկել, էլ ուրեմն ինչպես կարող էին երևակայել, որ երբևիցե քարացած են եղել։ «Գիտես ինչ կա թագավոր», ասաց Արեգը ծածուկ, «այս մարդիկ քո խոսքերին չեն հավատում և քեզ խելագար են համարում, այս շատ վտանգավոր է, կարող է քեզ ճշմարիտ խելագար համարեն և թագավորությունից զրկեն. Հիմա դու սպասիր, տես ես ինչ եմ անում և ինձ հետևիր»։ Հետո դառնալով վեզիրին ու սպարապետին ասաց. «Եկեք, պարոններ, եկեք, մի կասկածեք բնավին, տեսեք ինչպես եմ պատժում այս անզգամ պառավին»։ Այս ասելուց հետո կախարդական գավազաններից մեկը ձեռքին մոտեցավ պառավին և ասաց. «Հրամանով Բիլիարի, ուրելիի, սադայելի, քար դար պառավ, քար»։ Ասաց ու զարկեց գավազանը։ Պառավը դարձավ մի էկ էշ և սկսեց զրալ։ «Այ քեզ բան», բացականչեց Արեգը, «երևի այս գավազաններից ամեն մեկը մի առանձին զորություն ունի, կամ գուցե իմ անեց կսեր իշավարի և պառավն իր խարանչունով ծիծաղում է ինձ վրա, փորձենք երկրորդ գավազանը»։ «Սադայելի ահեղ սրով, տարտարոսի մեծ զնդանով քեզ զարկում եմ, անիծում եմ, քար դար պառավ, քար»։ Պառավը դարձավ մի սևագրավ և ուզեց թռչել, բայց ոտները կապած էին, չկարողացավ։ «Սպասեցեք, երրորդ գավազանը փորձենք»։
առավ երրորդ գավազանը և սկսեց ավելի թունդ անիծել, կարծելով, թե իր անեծքի թուլությունից է, որ պառավը քար չի դառնում։ Քարեկարկուտ արյունանձրև, մեկ մառախուղ թանձր մռայլ, խիտ աղջամուղճ թունդ երկրաշարժ, մահտարաժամ որոտ կայծակ, հրդեհ կրակ նավթահեղեղ դժոխային, թափվիր գլխիդ ով սև ագրավ, դա հիչ պառավ, քեզ զարկում եմ չար մահակով, դագանակով որոտ մունքի, թունդ մտրակով կայծակների, ահեղ զարկով, անեցքս առ, դարձիր լեռ քար։ Ասաց ու զարկեց գավազանը, և պառավը դարձավ մի դաժանատեսիլ քարե արձան։ Հետո դառնալով վեզիրին ու սպարապետին, ասաց Արեգը. «Հիմա ամառն է, բայց դուք չգիտեք, այս շոգ կրակին մուշտակ եք հագել. Ձմեռն է եղել, երբ քարացել եք, դրա համար եք այդ ձևով եկել. Մարդ ուղարկեցեք մի ուրիշ քաղաք, որ գնա բերի ձեր տարեթիվը, նրանով կիմանաք ձեր գլխի անցքը, կուղեք ձեր այժմյան սխալ հաշիվը. Եթե ոչ, ես ձեզ էշեր կշինեմ, կամ սև ագրավներ երթակ կրկրակ, որ այնուհետև ձեր թագավորը, ինչ որ ձեզ ասե, իսկույն հավատակ»։ «Օ, հիմա ես հավատում եմ, հավատում», ասաց վեզիրը, «այս բոլորը աչքովս տեսնելուց հետո էլ չեմ կարող չհավատալ, ճշմարիտ որ ձմեռ է եղել, իսկ հիմա ամառ է, այո, ամառ է»։ «Ես էլ եմ հավատում, ես էլ, ես չեմ ուզում ոչ էշ և ոչ ագրավ դառնալ, իսկ հարանալու ախորժակ բնավ չունեմ, իրավ ինչ շոգ է այսօր, քիչ է մնում, որ այրվեմ»։ «Տեր արքա, ճաշը պատրաստ է, թագուհին ձեզ է սպասում», ասաց մի պալատական խոր գլուխ տալով թագավորին։ «Գնանք, գնանք մի կտոր հաց ուտենք», ասաց թագավորը, «ահա 40 տարի է, որ պատառ չեմ դրել բերանս, բայց ուղիղն ասեմ, չեմ էլ քաղցել, միայն ծարավս շատ էր տանջում ինձ երբեմն, և ավելի ևս սաստկացավ, երբ լսեցի Արեգի ձայնը. Երևի իմ ծարավելն էլ երկնքի կամքովն էր, նրանով պիտի գտնեի իմ փրկությունը. Երթանք, երթանք մի կտոր հաց ուտենք»։ Անդաս թագավորը լավ կշտացրեց թե Արեգին և թե նրա բազիկին։ Արեգին պահեց թագավորը մինչև 20 օր, այդ 20 օրվա մեջ շատ թագավորներից դեսպաններ եկան և շնորհավորեցին Անդասին և նրա քաղաքի վերակենդանությունը։ Նույն քաղաքից հազարավոր մարդիկ կային հեռավոր երկրներ գնացած, որոնք իրանց քաղաքին պատահած պատուհասից վախենալով չէին վերադառնում, այժմ եկան ավելի բազմացած թվով, որդոց և թորանց տերեր դարձած, մինչդեռ քաղաքի աճելությունը քարանալու պատճառով դադարել էր։ Նորեկները իմանալով, որ Արեգն է այն բարի հրեշտակը, որ հաղթել է չարին և կյանք տարածել չարի մահ սփռած տեղը, նրան աստվածավայել պատիվներ տվին ճոխ խնջույքներով։ Թագավորն ինքը մի մեծ խնջույք տվավ, ուր ներկային հազարավոր անձինք։ Ինքն էր բոլոր զվարճությունների ընթացք տվողը, ինքն էր առաջնորդում կենաց թասերը։ Երբ Արեգի կենաց բաժակը ձեռքն առավ, իսկույն խոսեց թագավորը և ասաց. «Ինչ ենք երեք և ինչ ենք այսօր, դու պատասխանիր, Անդաս թագավոր»։ «Քար ենք երեք, քար անշունչ, կանգուն, իսկ այսօր մարդիկ կենթանի շարժուն»։ «Ինչ հեշտ պատասխան, բայց ով կմբռնե, ով կզգա, թե ինչ սոսկալի բան է»։ «Շարունակ տանջվիր, 40 տարի հշալից ձեռքում մի անգութ չարի»։ Եվ ահա այդ խիչ չար կապանքներից, անխորտակելի այդ շղթաներից մեզ ազատում է մի չքնաղ ոգի, ամեն տեղ սփռում և կյանք և հոգի։ «Ով էր այդ քաջը, այդ առաքինին, ահավասիքն է Արեգ պատանին, սա է, որ սրբեց իմ սուքն ու լացը, խմենք Արեգի անգին կենացը»։
Թագավորի այս առաջարկության վրա հազարավոր ձայներ միասին «Կեցցե արեգը» գոչելով թնդացրին ամբողջ ապարանքը։ Աշուղներն էլ, որ թագավորի ակնարկելուն էին սպասում, խմբովին հնչեցրին հիսնաղի քնարները և երգեցին միաձայն. «Արի, բյուլբյուլ, ուրախացիր, քո վարդն արդեն բացվել է, վերադարձիլ, էլ մի վախիր, քո թագուհին բացվել է»։ Արեգն իջավ երկնքիցը, ամենայն տեղ կյանք սփռեց, քարերն ամեն հոգի առան, քո կարմիր վարդն էլ բացվեց։ «Արի, բյուլբյուլ, ուրախացիր, քո վարդուհին բացվել է, արի երգիր, էլ մի վախիր, քո թագուհին բացվել է»։ Արեգը մեկ արեգակ է, քաչ պատանու կերպ առած, սա բարի է առաքինի արևի պես ողորմած։ «Արի, բյուլբյուլ, ուրախացիր, քո վարդուհին բացվել է, արի երգիր, էլ մի վախիր, քո թագուհին բացվել է»։ Աշխները դեռ երկար կշարունակեին արեգին գովասանել, եթե արեգը համեստությունից ստիպված չընդհատեր նրանց իր հետևյալ պատասխանական ճառով. «Ես մի թույլ էակ, չնչին արարած, չգիտեմ արդյոք ինչ ունիմ արած, որ ինձ տալիս եք այսքան փառք, պատիվ, այսքան գորովանք, մաղթանք անհաշիվ, ինչ գտավ արդյոք երկինքն ինձանում, ես այդ չգիտեմ և չեմ իմանում, որ ցույց է տալիս այս չափ սեր և գուտ, հաղթում է առջևս ամեն խոչ ու խուտ, առյուծն իմ առջև գցնում է շանպես, վիշապը դառնում մի վախ կոտ մողես, աղբյուր է բխում ապարաշ տեղում, դարավոր ճահիճն առաջիս ցամքում, եթե բոլորը ինչ որ տեսել եմ, այժմ մի առ մի ձեր առջև պատմեմ, կտեսնեք, որ սա մի բախտ է միայն և շնորհք երկնի միջամտության, ուստի մենք նրան և միայն նրան պիտի համարենք պաշտելու արժան, նա վերացրեց չարի զորություն, նորան պիտի տանք փառք ու գոհություն»։ Չնայած արեգի համեստությանը, քաղաքացիք նրան դյուցազանց կարգ ծոնեցին, որ երախտապարտ չմնան երկնքի առջև, և ահա ինչպես տեսան, որ պառավի սոսկալի արձանից վախենում են բոլոր երեխաները և շատ մեծեր էլ նրան տարան ծովը նետեցին, նա անկավ ուղակի դժողքի վրա և իր ուժգին զարկովը ամբողջ դժողքը իր միջի չար ոգիների անթիվ խմբով մի 1000 մղոն էլ ցած գլորվեց։ Դրանից հետո հավաքվեցին քաղաքի բոլոր ճարտարապետներն ու նկարիչները, քաշեցին արեգի պատկերը բազիկի վրա հենած, նրա ձևով շինեցին մի ոսկեծույլ արձան, այդ արձանը կանգնեցրին քաղաքի կենտրոնում եղած մեծ պարտեզում, որ զբոսավայր էր ամենի համար, մանավանդ երեխաների, որոնք այսուհետև միշտ նրա չորս կողմում էին խաղում և վրան նայելով զմայլվում։ Արեգը չտեսավ իր արձանը, նա այդ ժամանակ արդեն գնացել էր։ Նա երազում տեսավ, որ Նունուֆարը վերջին շնչումն է, շտապեց վերադառնալ, որ գուցե կարողանա օգնություն հասցնել։ Նունուֆարը վերջին շնչումն էր։ Էլ ոչ ծաղրածուի կատակները, ոչ վեզիրի կնոջ հոգատարությունը, ոչ հոր աղաչանքն ու հառաչանքը չեն ազդում նրա վրա։ Լեզու չունի, որ խոսի, ուժ չունի, որ ձեռքը շարժի։ Ակնապիշ նայում է դեպի վեր, կարծես երկնքից լինի սպասումը իր փրկության, կամ ուզում է շուտով թռչել դեպի երկինք։ Թագավորը և բոլոր պալատականները, ձեռքները խաչարած, վիզները ծռած նայում էին Նունուֆարի երեսին և ահ ու վիշ քաշելով խոստովանում իրենց անզորությունը ամենակարողի կամքի առջև։ Այս աղեկտուր րոպեին մեկ էլ լսվեց, որ արեգը եկել է։ Նունուֆարի աղախինը ամենից շուտ վազեց արեգի մոտ և շտապեցրեց նրան ասելով. «Շուտ արա, եկ, տես, վերջին շնչումն է, աչքը քեզ է մնում»։ «Ահա, գալիս եմ», պատասխանեց արեգը, «հիմա կգամ և կտեսնեմ քո Նունուֆարին»։ Լուր հանդիսականների միջով լուր ու մունջ անցավ արեգը,
Մոտեցավ Նունուֆարի մահճին, հանեց անմահական ջրի շիշը, մի կաթիլ կաթեցրեց բամբակի վրա և կսեց Նունուֆարի մեռելատիպ շրթունքներին։ Նունուֆարի աչքերը պարզվեցան, Արեգն այդ նկատեց և մի քանի կաթիլ կաթեցրեց ուղակի բերանի մեջ։ Նունուֆարը երկու ձեռքով ծածկեց երեսը, նա տեսավ Արեգին և ճանաչեց։ Նա մի նոր կյանք զգաց, կյանք աշխուժով լի, երևակայությամբ ճոխացած։ Ձեռներով ծածկեց երեսը, որ երևակայությունն ամփոփե։ Ամփոփե երևակայությունը, որ այդ րոպեի երկնային զվարճությունն ու զմայլանքը լիուլի վայելի։ Արեգը եկել է, ասում է նա ինքն իրեն, երեսը ծածկած երկու ձեռքով, իբրև երկու վահանով, որ ուրիշ տպավորությունների տեղի չտան։ Արեգը եկել է, կրկնում է Նունուֆարը, և ես առողջ եմ, բոլորովին առողջ, շատ առողջ, ես զգում եմ, որ շատ առողջ եմ, և Արեգն էլ եկել է։ Ես տեսա, նա ինձ մոտ կանգնած է այս րոպեիս, ես զգում եմ նրա ներկայության անմահական հոտը, անմահական էր նրա տված տեղը, հենց ինքն էր մի անմահական հոգի է։ Ինչպես մեծացել է, ինչպես առույգացել, ինչ նորածիլ բեղեր ունի, ինչ կանգուր մորուք, բանամ երեսս մեկ էլ նայեմ։ Նունուֆարը բաց արավ երեսը և նայեց Արեգի երեսին այնպիսի հայացքով, որ միայն մոր հայացքն է լինում իր երեխին, հակա կամ ճիտա ասելիս, և կրկին փակեց երեսը։ Այդ հայացքը, որի մեջ ամփոփված էր կենթանության հրափայլ ոգին, ամենքը տեսան, և ամենքն էլ կարծես խոսքները մեկ արած, միաձայն քրքիջ բարձրացրին, փառ, փառ ծիծաղելով։ Այդ ծիծաղից անմասն չմնաց և ինքը Նունուֆարը։ Նա էլ ծիծաղեց, կարծես ուրիշների տեղիք տալուն էր սպասում, որ մի կուշտ ծիծաղի։ Այս էլ որ տեսան, մի վարկյան առաջ սգավոր հանդիսականները բոլորովին միամտվեցին, էլ ուշադրություն չդարձրին Նունուֆարի վրա և սկսեցին փող առ փող գրկել ու համբուրել Արեգին։ Թագավորն իր գիրկն առավ Արեգին և սկսեց երեխայի նման հեկեկալ։ Թագավորի ուրախության զգացում նան սահման էր, նա մի վարկյանում երկու որդի էր գտել, մինը կորած տեղից, մյուսը մեռած տեղից։ Ամենքի աչքերից ուրախության և զմայլունքի արտասուք հոսեց։ Հանդիսականների այս տեսակ իրարանցումից օգուտ քաղելով Նունուֆարը ծտիպես վեր թռավ տեղից, փախավ մտավ մի այլ սենյակ, այնտեղ շուտով հագնվեց, զուգվեց թագուհու վայել զարդարանքներով և դուրս եկավ հանդիսականների մեջ այնպես ուրախ և զվարթ և այնպես առողջ, որ հիացան ամենքը, բայց մանավանդ Արեգը, որի համար մի բոլորովին նոր արև ծակվեց։ Եթե Արեգը մի վարկյանում վերակենթանացրեց Նունուֆարին, հիմա էլ Նունուֆարը իր գեղեցկության ազդեցությամբ Արեգի այնպիսի երակները շարժեց, որոնց միջով կարծես մինչև նույն րոպեն դեռ արյուն չէր խաղացած։ Արեգը մի նոր կյանք զգաց իր մեջ, մի նոր զգացմունք, անսահման հաճոյական, բայց ինքն իրան հաշիվ տալ չկարողացավ, և միևնույն ժամանակ այդ իրան համար տարօրինակ զգացմունքը զսպել ուզենալով սկսեց խոսել խելքը թրծրացի պես. «Հիմա ես զգում եմ, որ ես, էլ ես չեմ, բայց թե ես ով եմ, այդ էլ չգիտեմ, ինձ հափշտակեց աղջիկ աղավնին և տեղս դրավ այժմյան Արեգին, անիրավ աղջիկն իմ ուշքս տարավ, Արեգնազանիս լճի մեջ առավ, իր քաղցր երգով ինձ քնացրեց և իմ տեղս նա մի ուրիշը դրեց»։ Հանդիսականները, բերանները բաց նայում էին և ոչ մի բան չէին հասկանում Արեգի ասացներից։ «Ափսոս տղա, երևի խելքը կորցրեց», ասում էին շատերը։ Վերջը Նունուֆարը մոտեցավ Արեգին և խղճալի կերպով ասաց. «Արեգ, իմ հոգյակ, ինչ է այդ, ինչ
չկա։ Գուցե իմ տեսքով քեզ դուր չեկա։ Դու հանգիստ եղիր, ես կերթամ, կերթամ, որ ինձ չտեսնես էլ ոչ մի անգամ։ Ես սիրում եմ քեզ, գիտե երկինքը, բայց այդ չի ուզում, գուցե նա ինքը, որ չի թույլ տալիս քեզ ինձ ճանաչել և ինչպես որ կամ ինձ այնպես տեսնել։ Երթամ ուրեմն, իմ սև օրս լամ, քանի որ էլ քեզ պիտի չերևամ։ Ահա այսպես երգեց Նունուֆարը, իսկ Արեգը անմիջապես պատասխանեց. «Ուր, ուր, սպասիր, ես քեզ չեմ թողնի, առանց քեզ մի օր էլ ես չեմ ապրի, թող երկինք, գետին իրար խառնվեն, դու կպատկանես միայն Արեգին, թող ամբողջ աշխարհ տակնու վրա ալնի, էլ քեզ ինձանից ոչ ոք չի խլի». Արարած աշխարհ, ես պտտվեցա, գեղեցիկ սիրուն շատերին տեսա, բայց քեզ պես չքնախ, անհատ, աննման, քեզ է ստեղծել երկինքը միայն։ Դու իմնես, իմնես սիրուն Նունուֆար, իմ բոլոր կյանքս կտամ քեզ համար։ Ինչ ուզի սիրտդ, ինչ որ կամենաս, հրամայիր ինձ, իսկույն կստանաս։ Իմ ասացներս դու չհասկացար, են դուր ես կարծում, թե ինձ դուր չեկար։ Ես այն չեմ, այն չեմ, ում որ տեսել ես, նա գնաց կորավ երևույթի պես։ Ես էլ եմ Արեգ, բայց ոչ առաջին, նրան գողացավ աղջիկ աղավնին։ Նունուֆարն էլ շտապով պատասխանեց. Եթե այդպես է, ինձնից հեռացիր, դու ինձ կյանք տվիր, վարձդ ստացիր։ Ես չեմ կյանք տվել, ինձ վարձ կամ ինչ գին, դու ինքդ իմ կյանքը, իմ սիրտն, իմ հոգին, պատասխանում է Արեգը։ Իսկ Նունուֆարն անմիջապես ավելացնում է. «Էլ ես կյանք չունիմ և պիտի մեռնեմ, երբ չկա Արեգ, էլ ինչու ապրեմ»։ «Իզուր մի մեռնիլ, ես էլ եմ Արեգ, միթե ես չունեմ նրա չափ արժեք»։ Նունուֆարն էլ ավելացրեց. «Բայց դու ուրիշ ես, ինքդ ես ասում»։ «Ոչ, ոչ», վերաբերեց Արեգը, «այդ ես ինքս էլ լավ չեմ հասկանում»։ «Սպասեցեք, սպասեցեք, ես վերջ կտամ ձեր վեճին», ասաց թագավորը։ «Արեգ, ասա ինձ հոգիս, դու ում որդին ես»։ «Արման իշխանի որդին էի մի ժամանակ, բայց հիմա չգիտեմ, էլի նրա որդին եմ, թե մի ուրիշի»։ «Քո այդ պատասխանն է ահա, որ մենք չենք հասկանում, բայց քեզ լավ ենք ճանաչում, դու մեր Արեգն ես, միևնույն գեղեցիկ Արեգը, միայն մորուքդ է ավելացել և բեղերդ»։ «Սպասիր, սպասիր, խնամի թագավոր», մեջ ընկավ ծաղրածուն, «աչքդ լույս, փեսատ եկել է, բայց ուրախությունից ինքն իրան կորցրել է, հիմա ման է գալիս ու չի գտնում»։ «Արեգ եղբայր, եկ, ես ու դու մի պայման անենք, ես դառնամ դու, իսկ դու դառ ես»։ Այնուհետև Նունուֆարը կդառնա իմ, իսկ հիմարը քեզ, համաձայն ես», ասաց ծաղրացուն և սկսեց երգել. «Ախ, ես հիմար եմ անչափ, բայց ոչ այս տղայի չափ, ես որ մի աղջիկ գտնեմ, էլ չեմ ասի, ես չեմ, յարալլալի, շարալլալի, հայդե հիմար պարարի»։ Մինչդեռ ծաղրածուն այսպես երգով ու պարով զվարճացնում էր հանդիսականներին, ներս մտավ Արմանը։ Արեգն իր հորը տեսնելուն պես վազեց գիրկն ընկավ և մի քանի ուրախության բացականչություններից հետո փսփսաց ականջում. «Գիտես, հայրիկ, ես հիմա տղա եմ, տղա, իսկ և իսկ տղա, ճշմարիտ տղա, կարող ես երևակայել»։ «Իհարկե տղա ես, հոգիս, հապա ինչ պետք է լինեիր»։ «Բայց չէ որ, հայրիկ, բայց չէ որ, ախր»։ «Դու առաջ էլ էիր տղա, հոգիս, բայց դու չգիտեիր, նոր ես սկսել ճանաչել քեզ, առաջ անմեղ էիր ինչպես մի հրեղեն, հիմա մարդ ես դառել, հողեղեն, բայց այդ վնաս չունի հոգիս»։ «Օ, եթե այդպես է, ուրեմն ես եմ, վազեմ Նունուֆարին ասեմ»։ Արմանը մոտեցավ թագավորին և սկսեց շշնջալ նրա ականջին բանի էությունը, իսկ Արեգը վազեց Նունուֆարի մոտ։
Երբ որ Արեգը նորից մոտեցավ Նունուֆարին, ավելի ուրախ ու զվարթ դեմքով, Նունուֆարը բռնեց Արեգի ձեռքից մի այնպիսի քնքուշ ժպիտով, որ Արեգը քիչ մնաց նորից թռցներ խելքը։ «Դու մեր Արեգն ես, այնպես չէ՞»՝ ասաց Նունուֆարը։ «Իհարկե հոգիս, հապա ով պետք է լինեմ»՝ պատասխանեց Արեգը։ «Ուրեմն մենք էլ չենք բաժանվի միմյանցից, եթե գիտենաս ինչքան մաշվել եմ քո կարոտով, հիմա եկել ես և հանկարծ ասում ես, ես չեմ, հապա ով ես, որ դու չես»։ «Ոչ, ոչ, հիմա ես եմ, հիմար ինձանից խելոք է, արի չոքենք թագավորի առջև և նա մեզ օրհնի, բայց սպասիր, հայրիկիս չհարցրի, թե ուր են իմ քույրերը»։ «Նրանք այստեղ են, քո գնալուց հետո ես ձերոնց բերել տվի, որ քո կարոտը նրանցից առնեմ, ես արդեն ուղարկեցի իմաց տալու, հիմա կգան ուր որ է»։ «Ինչքան բախտավոր եմ ես, ուրեմն որ այդքան բարի ես եղել դու»։ «Ուրեմն դեռ չշտապենք, գնանք մեր հագուստը փոխենք, հիմա միտս ընկավ, անդաս թագավորից ես քեզ համար էլ, ինձ համար էլ հարսանեկան հագուստ եմ բերել»։ Նա ընծայեց այդ հագուստները և խնդրեց, որ անպատճառ այդ ունենանք հագներս մեր հարսանիքին, որին իր ասելով ինքը հոգվով ներկա կլինի։ «Ես չէի ընդունում, որովհետև այս րոպեի քաղցրությունն այն ժամանակ երևակայել չէի կարող»։ «Շատ բաներ եմ տեսել, հետո կպատմեմ քեզ, չեմ տեսել միայն քեզպես մի չքնաղ էյակ»։ «Ինչքան գեղեցիկ ես դու, ինչքան գեղեցիկ, իմ Նունիկ»։ Այսպես խոսելով, ձեռք ձեռքի տված դուրս եկան Արեգն ու Նունուֆարը, բայց երկար սպասեցնել չտվին։ Մի քանի րոպեից հետո տեսարանը մի կախարդական, ասեմ թե երկնային, կերպարանք ստացավ։ Պալատի ընդարձակ դահլիճը լցվեց թե տղամարդկանցով և թե կանանցով, շքեղ հագուստներով զարդարված, այստեղ էին և Արեգի քույրերը։ Երբ որ Արեգն ու Նունուֆարը ներս մտան անդասի ընծայած հագուստով զարդարված, անթիվ անգին քարերի ճառագայթները ծիածանի ծովից ծագող արեգակի պես գույնզգույն լույսով լուսավորեցին ամբողջ դահլիճը։ Չոքեցին թագավորի առջև, որ օրհնեն իրենց։ Թագավորը մի քանի րոպե չխոսեց, հազիվ էր կարողանում բռնել ուրախության արցունքները։ Վերջապես սկսեց օրհնել մեր նորապսակներին ասելով. «Ով երկինք, ես մի հողեղեն, մի թույլ արարած, որ չարն ու բարին դեռ լավ չգիտի. Իմ սրտին նայիր և ոչ իմ լեզվին, և քո իսկ ձեռքով ինչ որ բարի է, դու այն տուր սրանց»։ «Ինչ ունես բարի, քո ծոցում պահած, որ մինչև այսօր ոչ մի հողեղեն դեռ չի ստացած, դու այն տուր սրանց»։ «Դու մինչ այսօր էլ շատ բան ես տվել»։ «Արև վարվռուն, աստղեր շողշողուն, զեփյուր անշշունչ, օդ քաղցրաշունչ, անձրև հորդարատ, ցող մարգարտահար, աղբյուրք զովարար, վտակներ վարար, գույն-գույն ծաղիկներ, ծառեր մրգաբեր, անտառներ մարման, դաշտեր արգավանդ, լեռներ հովասուն, գետեր գալարուն, լճակներ վճիտ, սար, ձոր և հովիտ, այս ամեն բարիք, ով պայծառ երկինք, թույլ տուր վայելեն, քեզ փառաբանեն»։ Թագավորի օրհնությունն ավարտած չավարտած մի նոր լույսով լուսավորվեց դահլիճը, մի ծիածան կապվեց, ծիածան անտես, աննման, հրաշալի այնքան, որ ամպերում կապվող աղեղը նրա մոտ մի մռայլ ամպ կարելի էր համարել։ Ինչ լեզու կարող էր պատմել, ինչ գրիչ կարող էր գրել կամ ինչ վրցին կարող է նկարել, ամենքն էլ նրան էին նայում և տեսնում էին, թե ինչպես էին կազմվում նրա գույները հետսհետե, կարծես աներևույթ ոգիք, արագ-արագ վազելով երկնային մատներով մի նոր ծիածան լինեին հինում և երկնքումը լինեին կապելիս Արեգի և Նունուֆարի հարսանեկան կանաչ կարմիրը։ Հիրավի, այդ կանաչ կարմիրը թվում էր, թե դահլիճի առաստաղից շատ ու շատ բարձր է և շատ հեռու։
Եվ ահա, երբ ձիածանն ամբողջապես պատրաստ էր, նրա վրայով, իբրև մի լուսեղեն սանդուղքով, ցած իջան մի խումբ երկնային թագուհիկ, աստղերի ճառագայթներից և ձյունափայլ ամպերից գործած հագուստով մի-մի արեգակ։ Բայց ի՞նչ արեգակ։ Եթե ցերեկ լիներ և արեգակը նրանց տեսներ, ամպեղեն մի քող կքաշեր երեսին, որ տեղի տար նրանց լույսերին։ Բոլոր երկնային օրիորդները, որոնք թվով մինչև 5 հոգի էին, երկ երկու պսակաձև փունջեր ունեին ձեռքերին, որը ցողից քաղած, որը ծաղիկների գույներից ու հոտից փնջած, որը վճի աղբյուրների բյուրեղացած գոհարներից հավաքած, որը քաղցրաշունչ զեփյուրից եւ զովարար հովերից հյուսած, որ նարևի շաղի մեջ եղած գույնզգույն հյուլեներից կազմած, մի խոսքով լուսեղեն մատներով բնության բոլոր զարդերի հոգիներն էին քաղել ու փնջել, այդ փունջերի անմահական բուրմունքով լցվեց բոլոր դահլիճը։ Ամենից առաջ մոտեցան աղբյուրիկը, ցողիկը և ծաղիկը, և իրանց պսակները տալով արեգին ու նոնոֆարին ասացին. Ես կարկաչյունն եմ աղբյուրիկ, եկել եմ ձեզ աչկալուսիկ, բերել եմ ձեզ բյուրեղահյուս ակնակիտ վճիտ փնջիկ։ Ցողիկն էլ ասեց, ես գոհարիկն եմ բույսերի, ես մարգարիտն եմ հովիտների, ահա մի փունջ ցողից քաղած հազարավոր կանաչների։ Ես ծաղիկն եմ մշտադալար, ես անթարամն եմ բեղմնարար, բոլոր ծաղկանց գույն ու հոտը, ահա, բերել եմ ձեզ համար։ Այսպես մոտեցան և մյուսները, և մի-մի բան ասելով իրանց պսակները նվիրեցին արեգին և նոնուֆարին։ Այս տեսարանը մի տխրություն և թմրություն բերավ հանդիսականների վրա։ Շատերը բոլորովին վերացան ապշությունից։ Ամենից շատ տխրեցին աղջիկները։ Նրանց գեղեցկությունն աղոտացավ, թխացավ ու մքացավ հրեղենների գեղեցկության մոտ։ Երիտասարդները դարձան մի տեսակ ապուշ վայրենիք, նրանց վստահությունը բոլորովին անհետացավ։ Միայն արեգն էր ուրախ, միայն նա էր ազատ այդ ընդհանուր ապշությունից։ Այդ հոգեկան թմրությունից հանդիսականներին սթափեցնելու համար արեգը դարձավ լուսեղեն հյուրերին և ասաց. «Ով երկնային թագուհիկ, դուք ձեր շնորհաբեր այցելությունով ինձ չափազանց ուրախացրիք, բայց նայեցեք, այս ինչ ապշություն է, այս ինչ տխրություն, որի մեջ ընկղմել եք ամենքին. Մի զարմանակ, այսպես ենք մենք, տկար հողեղեններս, ինչ որ չափազանց բարի է, չափազանց գեղեցիկ, նույնը վայելելու կարողությունը չունենք, մենք մահկանացուներս. Ճշմարիտ բրավո և գեղեցիկ ճաշակից զուրկ արարածներ ենք մենք, ներշնչեցեք մեր սրտերի մեջ վսեմ զգացմունք և բարձրագույն կարողություն, որ ձեր երկնային շնորհաբերությունը լիապես վայելել կարողանանք. Խնդրում եմ, ուրախանաք, խնդակ և զվարճանակ իմ հարսանյաց հանդեսին և ուրախացնեք ամենքին երկնային ուրախություններով։ Բանից երևաց, որ մեր լուսեղեն օրիորդները, թեև մարմնացած, բայց չափազանց համեստ, չափազանց ամոթխած և երկյուղած են եղել, պետք է եղել, որ նրանց ստիպեն։ Արեգի խոսքերից խրախուսվելով առաջ անցավ ծաղիկը և իբրև կարգադրիչ մի պար սարքեց։ Ծիածանի կամարը իբրև մի երկնային հազարալար քնար թրթրացրեց իր հազարերանգ թելերը և այնպիսի եղանակներ հնչեց, որ թե հողեղենների և թե նույնիսկ հրեղենների մեջ ձգեց հրաբորբոք մի աշխույժ։ Ամեն ոք սկսավ թե վառնիլ թրջիլ չափազանց ուրախությունից, ծերերն անգամ թրջկոտում էին ու ջահելների դանդաղ կոտության վրա ծիծաղում։ Հետս հետե այնքան տակացան, որ էլ զվարճություն չմնաց, որ չանեն։ Ցողիկն ու աղբյուրիկը այնքան զվարճացրին, որ էլ ոչ ոքի մեջ ուժ չմնաց շատ ծիծաղելուց, մերթ արեգի մորուքից էին բռնում, մերթ նունուֆարի թշերը կսմթում և զանազան հաճոյական բաներ փսփսում նրանց ականջին։ Արեգը ցողիկի հետ պարելիս մի խոր հայացք ձգեց նրա երեսին և փսփսաց ականջին։ «Ով համեստապայլ օրիորդ, ես կարծեմ ճանաչում եմ քեզ»։
Այո, ճանաչես, գալիս ես, բայց չեմ վստահանում ասել, վախենում եմ, թե մի գուցե սխալված լինեմ։ Սխալված չես, Արեգ, պատասխանեց ցողիկը, ես նա, ինքն եմ։ Աղավնի աղջիկը։ Այո, սրանք էլ բոլորը իմ քույրերս են։ Օ, դու իմ աստվածուհին ես, դու ինձ նորից ստեղծեցիր։ Ոչ, Արեգ, ես գիտեի միայն, որ դու ոչինչ չգիտես քո մասին։ Այդ իմ մորս Բարենանի կամքով էր եղած, նա ուրիշ հնար չուներ այն չար պարավին վերացնել աշխարից։ Պետք էր քեզ պես մի անմեղ և արդար անձ, որ մինչև անգամ չիմանար իր ինչ լինելը և ավելի աղջիկ, քան տղա համարվեր։ Դու երբ որ ինձ մոտ տեսար քո կերպարանքը, տեսար, որ տղա ես, այս ու ամենայնիվ, դա քեզ համար մի խաղ էր, որ ես խաղացի, ինչպես որ դու իմ թևերս վերցնելով ուզեցար մի խաղ խաղալ։ Միայն այս երեկոյին զգացիր, որ դու տղամարդ ես։ Դու մեղադրում էիր ինձ, մենք թաքուն նայում էինք քեզ վրա և ծիծաղում։ Ցողիկի այս ակնարկությունից ամոթի զգացմունքը առաջին անգամ զգաց Արեգը, բայց այնքան սաստիկ էր, որ նա կարմրեց վարդի պես և ուզեց խոսակցության առարկան ուրիշ բանի վրա դարձնել, հանկարծ մյուս կողմից մի այնպիսի ծիծաղ բարձրացավ, որ ամենքն էլ այն կողմը դարձրին իրենց ուշադրությունը։ Զանազանը և զարմանազանը պարապում էին մեկը վեզիրի տղայի հետ, մյուսը սպարապետի։ Ծաղիկը լսել էր նրանց փսփսոցը, նկատել էր, որ նրանք վաղուց աչքադրել են միմյանց և այժմ էլ պսակվելու ցանկություն ունեն, բայց ամաչում են ասելու։ «Նոր սեր, նոր ուրախություն», գոչեց ծաղիկը մի բարձրաձայն ծիծաղով և նորահարսներին քարշ տալով տարավ թագավորի մոտ և ասաց. «Մի պսակով ինչ պետք է լինի, երեքը միասին կատարեցեք»։ Թագավորն ու Արմանը նրանց էլ օրհնեցին և սկսվեց պսակի հանդեսը։ Ծողիկը դարձավ իբրև պսակադիր, Նունուֆարի, ծաղիկը Զանազանի, իսկ աղբյուրիկը Զարմանազանի։ Պսակի օրհնությունը կատարեց թագավորը ծիածանի կամարի տակ, որ այդ փառավոր հանդեսին ավելի ևս շքեղություն էր տալիս։ Թագավորն իր թագն էլ դրավ Արեգի գլխին, որով պսակեց նրան, և թագավոր միանգամայն։ Դրանից հետո հրեղեն օրիորդները շնորհավորեցին նորապսակներին և պատրաստվեցին երթալու։ Հազար տեսակ քաղցրեղեններ և մեղրաջրեր մոտ բերին, բայց հրեղենները նրանց համը չառան։ Նրանք ուրիշ խմելիքներ ունեին իրենց հետ բերած, նրանից խմեցին և խմեցրին նորապսակներին, որոնք ակամա խմեցին, առանց նրա համը զգալու, բացի Արեգից, որին միայն էր տրված նրա երկնային ճաշակն առնելու շնորքը։ Վերջը մի շրջան կազմեցին երկրայինք և մինչև հրեղեն վերանում էին ծիածանի սանդուղքով, ասելով «մնացեք բարյավ, բարյավ», հողեղենքն էլ նրանց բարի ճանապարհ էին մաղթում երգելով. «Գնացեք բարյավ, սիրուն աղջիկներ, դուք մեր դաշտերի անմահ ոգիներ, այսին շնորք էր ինչքան մեծ բարիք, որ դուք մարմնացաք մեզ երևացիք, ախ երանի թե միշտ մեզ մոտ մնաք, որ ձեր տեսության կարոտը չզգանք, գնացեք բարյավ, բարյավ ու բարյավ»։ Հրեղեն աղջիկերքը վերացան թե չէ, մեջտեղ եկավ ծաղրածուն և սկսվեցավ մի նոր զվարճություն։ «Խնամի թագավոր, շեն կենա քո օջախը, կենաց խմեցեք և լիացեք», ասաց ծաղրածուն և սկսեց երգել. «Ախ թագավոր, թագավոր, ինչով ասեմ շնորհավոր, ոչ հացունիս ոչ քինի, այսպես հարսանիք կլինի, յարալլալի, շարալլալի, այսպես հարսանիք կլինի»։ «Իրավ, միթե հաց չպիտի ուտենք», ասաց թագավորը, «մենք ամենքս էլ ամեն բան մոռացել ենք, որովհետև խելքներս կորցրել ենք, բացի հիմարից, որ խելք չի էլ ունեցել կորցնելու»։ «Դու սխալվում ես, թագավոր»,
պատասխանեց հիմարը։ Ես տեսա, որ դուք ամենք տել իմ հացը կտրել եք, գնացի մի ճոխ սեղան պատրաստել տվի, որ քաղցած չմնամ։ Այս ասելով ծաղրածուն վազեց բաց արավ սեղանատան դռները, ուր հիրավի ճոխ ընթրիկ կար պատրաստված։ Հյուրերը սկսեցին թագավորի հետևից ջուխ-ջուխ մտնել սեղանատուն։ Ծաղրածուն տեսնելով, որ ինքը մենակ պիտի մնա, վազեց մեզ տանոտ վեզիրի կնոջ մոտ և գլուխը վեր բերելով երգեց. Ով խելք ունի, սեր չունի, ով սեր ունի, տեր չունի, խեղճն ամենից հիմարն է, ով ոչ մի ընկեր չունի։ Արի տիկին, ես ու դու շիտակ խոսքնանք մեկ-մեկու, թե դու իմն ես, ես քոնը, համաձայն ես, ձեռքդ տուր, ասեց ծաղրածուն և տիկնոջ ձեռքից բռնելով մյուսների հետ մտավ սեղանատուն։ Մյուս առավոտում սկսվեցավ հարսանիքի տոնախմբությունը քաղաքացոց ու գյուղացոց համար և տևեց մինչև 40 օր և 40 գիշեր։ Ամեն մեկ օրը մի րոպեի պես էր անցնում, այնքան զվարճալի էին, ինչ խաղեր, ինչ պարեր, ինչ ծաղրածուներ, մրցություններ և հազար ու մի տեսակ օիններ։ Կեր ու խումին բնավ հաշիվ չկար, 10,000 միայն ես ու կովմորթեցին, 20,000 ոչխար, թող վայրի կենթանիները, եղջերուները, եղնիկները, վարազները, թող և թրչունները, թե տանու և թե վայրենի։ 40,000 միավոր միայն բրինձ գնաց փլավի համար, ինչքան եղ կերթար նրան, ինչքան չամիչ, 50,000 կարաս միայն գինի խմվեցավ, չհաշված մյուս քաղցրահամ և դառնահյութ խմիչքները։ 40 օրից հետո Արեգը մի թեթև ճանապարհորդություն արավ Նունուֆարի հետ Վանա ծովի վրա, երբ որ ծովի ամենախոր տեղն էին հասել, Արեգը հանեց չար պառավի կախարդական գավազանները, որոնք անհայտ մետաղից էին դժողքի կրակով կոպված և ասաց. «Ով գավազաններ, գնացեք անդունդ, որ էլ չերևակ աշխարհքիս վրա, իշխանությունը չար ոգիների, թողեք մեզանից իսպար վերանա»։ «Ով գավազաններ, գնացեք անդունդ, որ ոչ մի մարդու էլ չէ իշացնեք, կորեք հավիտյան, որ էլ ոչ ոքի ագրավ չշինեք և կամ քարացնեք, թող թագավոր է բարության կարգը և այսուհետև նա չխանգարվի, թող միայն երկինքն իշխե ամեն տեղ, ամեն արարած նորան խոնարի»։ Այս ասելուց հետո գավազանները նետեց ծովի խորքը և չար ոգիների ու նրանց արբանյակների իշխանությունն ու զորությունը վերացրեց աշխարից։ Ահա այս ժամանակ էր, որ երկնքից իջավ 3 խնձոր։ Արեգի ձայնը երկինքը լսեց և իսկույն 3 խնձոր վայր գցեց։ Մեկը կանաչ էր այդ խնձորներից, կարծես նոր քաղած գարնան ոստերից։ Երկրորդը կարմիր, վարդի նմանակ, երրորդը սպիտակ, ձյունի նմանակ։ Նունուֆարն ասաց. «Արեգ, ինչ կասես, այս խնձորները ինչու են պես-պես»։ «Չգիտեմ հոգիս», ճշմարիտն ասաց, «գուցե մեր կյանքն է ճիշտ օրինակված. տես, սա կանաչ է, իբրև խակ մանուկ, իսկ այս սպիտակ ինչպես մի ծերուկ, ամենից սիրուն կարմիրն է միայն, դա է նշանը մեր հասունության. Բեր այդ կարմիրը հենց հիմա կտրենք և այստեղ ևեթ միասին ուտենք»։ Նունուֆարն ուզեց, Արեգն էլ կտրեց, կարմիր խնձորը միասին կերան և իրան սրտի փափագին հասան։ «Ձեզ էլ կցանկամ, սիրուն պատանիք, որ մուրազներիդ նրանց պես հասնիք, կխնդրեմ միայն, որ ինձ էլ ներեք, եթե պատմածս ձանձրալի գտնեք, ձեր սիրո համար ես աշխատեցի, պատմեցի այնքան, ինչքան կարացի, կարծելով, որ դուք սիրով կլսեք և խեղճ բանաստեղծիս ողորմի կտաք»։